Տյառն ընթառաջը տիրոջ ընթառաջ գնալու հրավեր է բոլորին։ Հայ առաքելական Սուրբ եկեղեցին ամեն տարի փետրվարի 14-ին Քրիստոսի Սուրբ ծնունդից 40 օր հետո նշում է Մանուկ Հիսուսին տաճար ընծայաբերելու տոնը՝ Տյառն ընթառաջը։ Ինչպես հայ առաքելական բոլոր եկեղեցիներում, այնպես էլ Ազատանի Սուրբ Հարություն եկեղեցում փետրվարի 13-ի երեկոյան Տյառն ընթառաջի նախատոնակներ, նախ ժամերկություն, ապա տոնի խորհրդի ներկայացումը հավատացյալներին։ Տիրոջ լույսն ենք ընդունում մեր կյանքից ներս, որովհետև Տիրոջ լույսով է որ պիտի լուսավորվի մեր կյանքում բոլոր խավարները, բոլոր փորձությունները եւ պիտի հաղթահարի լինեն։ Եվ երեխան պետք է մանուկ ժամանակվանից սովորի դա։ Մարիամը 40 օրական Հիսուսին տանում է տաճար, որտեղ նրան դիմավորում է Սիմեոն անունով բարեպաշտ ծերունին։ Աստծուց խոստում ստացած լինելով մահ չտեսնել մինչև աշխարհի փրկչին տեսնելը, Սիմեոնը Սուրբ Հոգու առաջնորդությամբ ճանաչում է Հիսուսին եւ ընթառաջ գալիս նրան։ Այստեղից էլ ծագում է Տիրոջ ընթառաջ աշտարակությունը։ Նախապատմությունը ավետարանական ասում է, որ պետք է Տիրոջ ընթառաջ գնանք եւ մեր Տիրոջ Մանուկ Հիսուսի օրինակով, փոքրուց պետք է մեր երեխաներին տանենք Տիրոջն ընթառաջ։ Երեխաները փոքրուց պիտի սովորեն, մոր որովայնից պիտի սովորեն, գնան Տիրոջն ընթառաջ, որպեսզի Տիրոջ ընթառաջ երբ որ գնում ենք, ինչպես ասում է Մարգարեության մեջ Երեմիայի, մոտեցեք Աստծուն եւ Աստված կմերձենա մեզ։ Աստված ավելում է մերձենում է մեզ եւ իրականության մեջ մեր կյանքի ուղին ուղենշվում է Աստծով, Աստծո պահպանության ներքո։ Անդաստանի արարողությանը հաջորդում է Մոմերի օրհնության արարողությունը։ Եկեղեցու կանթեղներից վերցրած կրակով եկեղեցիների բակերում վառվում են խարույկներ իբրև Քրիստոսի լույսի խորհրդանիշ։ Տոնի խորհուրդը կրակը չէ, այդ օրի խորհուրդը Տիրոջ ընթառաջ գնալ, Տիրոջ լույսով լուսավորվել եւ այդ լույսից է ինչու՞ չէ կրակը վառել եւ տանել եւ որպես ջերմության խորհրդանիշ։ Եվ մանավանդ, այսինքն մեզ հայերիս համար կրակը, որ մենք օջախ ենք ասում, ընտանիքի խորհրդանիշն է նաեւ, օջախ ենք ասում ենք ընտանիքին, չէ՞, այդ ջերմությունը ամփոփված լինի նաեւ Քրիստոսով, մեր Տեր Հիսուս Քրիստոսով։ Գարեգին Բ. ամենայն հայոց կաթողիկոսի տնօրինությամբ Տյառն ընթառաջի պատարագից հետո հայոց եկեղեցիներում տեղի է ունենում նորապսակների օրհնության քարք։ Իրականության մեջ նորից եւս մեկ անգամ օրնվում են նորապսակները, ովքեր պսակվել են եկեղեցով, պսակի խորհրդով մեկ են դարձել, իրենց օրնում են, որպեսզի իրենք այդ նոր իրենց առաջի քայլերը կատարող կարևոր ինստիտուտի ընտանիքի մեջ Տիրոջ օրհնությունը անպակաս դարձնեն եւ այդ օրհնությամբ կարողանան հաղթահարել կյանքի բոլոր փորձությունները։ Դարերով պահպանված եկեղեցական ու ժողովրդական ավանդույթները այսօր էլ միավորում են հավատացյալներին աղոթքի եւ օրհնության շուրջ, այսպիսով պահպանելով տոնի կենսունակությունը։ Աստղիկ Խաչատրյան, Խանով Անիսյան, այսօր։